հանրապետության համար բարի երեկո, հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետության Բարի երեկո, հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցչության եւ հայկական բարեգործական ընդհանուր միության սիրելի գործընկերներ եւ հյուրեր։ Ուրախ ենք տեսնել բոլորիդ մեզ համար այս կարևոր միջոցառմանը Արցախ Review ամսագրի շնորհանդեսին։ Արցախ Review-ն հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցչության հրատարակչությունը եւ թողարկվում է 3 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն եւ անգլերեն։ Իր կոնցեպտով եւ ասելիքով ներկայիս տեղեկատվական դաշտում խիստ տարբերվող այս ամսագիրը ծնվել է պատերազմից հետո եւ պատմում է այսօրվա պայքարող ու վերածնվող Արցախի մասին, ոգով ամուր ու իր տանն ապրելու հաստատակամությամբ հայրենիք պահող Արցախցու մասին։ Ամսագիրը ստեղծվել է աշխարհի համար Արցախի թեման արթուն պահելու նպատակով, քանզի պատերազմից հետո Արցախի մասին խոսվում է քիչ, գրվում ավելի քիչ։ Քաղաքական ու արդեն նաև հանրային խոսույթում Արցախի փոխարեն օր-օրի ավելի հաճախ է օգտագործվում Լեռնային Ղարաբաղ, իսկ երբեմն էլ ցավալիորեն միայն Ղարաբաղ անվանումը, այնինչ հայկական երկրորդ հանրապետության Արցախ անվանումն է մեր դարավոր իղձերի իրականացման, մեր մաքարումի ու մեր փառավոր հաղթանակների խորհրդանիշը։ Արցախը ոգի է, Արցախը արժեք է, Արցախը արժանապատվություն եւ Արցախը ազգային գաղափարախոսություն է եւ ուրեմն Արցախ Review, որը պատմում է այսօրվա Արցախի մասին վիրավոր, բայց պայքարող, ապագայի հանդեպ հույսով լի Արցախցու մասին։ Ողջույնի խոսքի համար սիրով խոսքը տրամադրում եմ Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Սերգեյ Ղազարյանին, ով ի դեպ Արցախ Review ամսագրի գաղափարի հեղինակն է եւ փաստորեն իրականացնողը։ Շնորհակալություն։ Մենք հարգելի ներկաներ, ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, որ ընդունել եք մեր հրավերը եւ մասնակցում եք այսօրվա շնորհանդեսին։ Բոլորդ քաջադեղյակ եք, որ 44 օրյա պատերազմից հետո Արցախը եւ արցախցիները հայտնվել են բավականին բարդ իրավիճակում եւ մեր կարծիքով, ինչ որտեղ մեր համոզմամբ, կա նման անհրաժեշտություն վերաիմաստավորելու Արցախի դերը ու նշանակությունը։ Մենք կփորձենք նաև այս ամսագրի միջոցով ներկայացնել այս բարդ իրավիճակում հայտնված Արցախի հոգսերը, արցախցու հոգսերը, պատմությունը, անցյալը, ներկան եւ ինչ որտեղ ցանկալի ապագան։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր գործընկերներին, ում շնորհիվ այս նախագիծը հնարավոր եղավ կյանքի կոչել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր լավ ընկերոջ Էդվարդ Այանյանին, նաև մեր գործընկերներին, կապավոր ՍՊ-ին, Arcada Construction, Ովանյան բրենդի ՍՊ-ին, մեկ էլ Kiers գինե գործարանին այս նախագծին աջակցելու համար եւ ինչպես վերջերս շատ հաճախ մենք տեսնում ենք կամ լսում ենք նման մի արտահայտություն կա, որ ընկերներին ընտրում ենք մեզ, բայց լավագույններին թողնում է ժամանակը։ Այստեղ ներկաները իմ կարծիքով Արցախի են լավագույն ընկերներն են։ Եղել են ժամանակներ, որ շատ-շատ են Արցախի ընկերները, իսկ հիմա մնացել են եւ մենք վստահ ենք շատանալու են իրար հետ միասին, որ մենք ճիշտ մեր գործը շարունակենք։ Ձեզ բոլորին շնորհակալություն։ Եկեք սիրով խոսքը տրամադրենք Արցախ Review ամսագրի գլխավոր խմբագրին, հարգարժան Էդուարդ Այանյանին խնդրեմ։ Բարի ձեզ, ես եմ շնորհակալ, որ այսօր չեք մերժել մեր հրավերը եւ եկել եք շնորհանդեսին։ Երկու բառ ուզում էի պատմել այն մասին, թե ինչպես է ստեղծվել
ամսագիրը և ինչ ենք մենք բոլորս զգում այդ ընթացքում, սա առաջի ամսագիրը չի իմ կյանքում, որ ես ստեղծում եմ, բայց սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ այս անգամ զգացմունքները շատ ավելի խորն էին և շատ էին, պես ասեմ, որովհետև հանկարծ մենք հասկացանք, որ սա առաջի, չնայած արդեն 30 տարի անցել, բայց սա առաջի ծիծեռնակն է այս դաշտում և Արցախը ներկայանում է համաշխարհային հանրությանը իր սեփական դեմքով մամուլում մի հարթակ է ստեղծվում, որը հենց Արցախինն է և հենց այդպես էլ կոչվում է։ Եվ երևի այդ պահին մենք բոլորս հասկացանք, որ Արցախը պետք է ոչ միայն պաշտպանել, ոչ միայն շենացնել, այլ նաև քարոզել, անընդհատ քարոզել, որովհետև մեր թշնամիների ամենասարսափելի երազը դա Արցախ բառն է։ Եվ ինչքան հաճախ այդ բառը ինչի, բոլոր լեզուներով, բոլոր հարթակներից, այնքան մոտ կլինենք մենք մեր երազանքին և մեր նպատակների իրականացմանը, և ես շատ ուրախ եմ, որ այսօր կա արդեն Արցախ ռեգիոն 3 լեզուներով։ Ես ուրախ եմ, որ այդ նախագծի շուրջ միավորվել են հոյակապ մարդիկ, ազնիվ, հայրենասեր, ազգանվեր մարդիկ, Արցախը դարձավ մի բառ, որը շատ բան է ստուգում, և ամսագիրը ստեղծելիս մենք էլ շատ բաներ իմացանք, տեսանք, թե ով ինչպես է վերաբերում այս գործին, այս աշխատանքին, կային մարդիկ, ովքեր ուզում էին փող աշխատեին, և մենք առաջարկում էինք մասնակցել այս նախագծին, իսկ այն մարդիկ, ում մենք էինք համոզում, որ ինչ-որ գումար տանք աշխատանքի դիմաց, ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել այն թիմին, որը աշխատել է ամսագրի ստեղծման վրա, մեր լրագրողներին, Աշոտին Բեգլարյան, Ստեփանակերտից Ժենյային Ենգիբարյան, որ ջանք ու եռանդ չեն խնայել, որպեսի ստեղծել նյութերը, Ռուբենին Գյուլմիսարյան, մյուսներին, նրանց, ովքեր օգնել են, որպեսի կայանա այս առաջին դժվարին, այս ամսագրի դժվարին, այս համարը, իրոք դժվար էր, հավատացեք, զրոյից որևէ բան ստեղծել է, միշտ դժվար, ծննդաբերում ես։ Դավիթին Ղավրամանյան լուսանկարչին, որը շատ նեղացավ, երբ ես փորձեցի խոսել նրա աշխատավարձի մասին, այդ մարդիկ իրոք սիրում են իրենց հայրենիքը, Արցախը, և ես կարծում եմ, որ ես սա այն քայլն է, առաջի քայլը, որ մենք արեցինք, և երկար ճանապարհ ունի Արցախ բառը միջազգային հարթակներում, և ես հուսամ, որ մենք այդ ճանապարհը կանցնենք միասին։ Եվս մի անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, և իհարկե առաջերտին Սերգեյ Ազարյան մշտական ներկայացուցիչ Արցախի Հանրապետության, որովհետև դա իր մտահղացումն էր և շատ համարձակ, և ես համարում եմ տեղին գաղափար էր այսօր։ Սկզբից ես հավատացի Սերգեյին, այդպես ասենք, և հետո արդեն նոր մենք սկսեցինք սա անել։ Շնորհակալություն եմ հայտնում Սերգեյին և Արցախի ներկայացության բոլոր աշխատակիցներին, ովքեր աջակցել են այս նախագծի կայացմանը, և նույնը ձեզ, և ուզում եմ հաջողություն մաղթել մեր ամսագրին։ Շնորհակալություն։ Ասում ենք, որ Արցախը ապրում է ու Արցախցին հավատում է իր ապագային, դա նաև այն մարդկանց շնորհիվ է, ովքեր պատերազմի այս արհավիրքից հետո շարունակում են այցելել Արցախ, իսկ ոմանք նաև համարձակություն են դրսևորում և այնտեղ գործ են, այսպես ասած, դնում։ Ես ուզում եմ մեծ սիրով խոսափողը տրամադրել Մարաշլյան ֆոտոստուդիայի հիմնադիր լուսանկարիչ Էմմա Մարաշլյանին, ում նախաձեռնությամբ առաջին
Կյանքի կոչող միջոցառումներից, իրադարձություններից մեկը հենց եղավ Արցախում, ֆոտոստուդիան 2021 թվականին նաև Արցախում հիմնվեց ու հետպատերազմյան դժողքից փրկված առաջին արցախցիների հետ հենց Էմման է շփվել իր ֆոտոխցիկի շնորհիվ և ռեպորտաժը դուք տեսնում եք էկրաններին, որը ունի հիմնական ռեսուրսը սերն է, վերնագիրը։ Համեցեք Էմմա ջան։ Ողջունում եմ բոլորին, ես ճիշտ ասած միշտ հուզվում եմ, երբ որ խոսում եմ, բայց գիտեմ, որ նման թեմաների շուրջ միշտ պետք է խոսել և բարձրաձայնել, այլապես հնարավոր չէ խոսքը հասցնել։ Անկեղծ ասած, մինչև պատերազմը նպատակ ունեինք ֆոտոատելյե Մարաշլյանի տեղակայել Շուշիում, ցավոք սրտի, երբ կորցրեցինք, Շուշին անհավատալի էր և բավականին ծանր հետևանքներ թողեց հենց ինձ վրա, այն իմաստով, որ կորցրեցինք այդ հրաշք քաղաքը, որը իր տեսակով մշակութային է ես համարում, և ամբողջ պատերազմի ժամանակ մենք ընդունում էինք ստուդիայում բալիկներին, արցախցի բալիկներին, ում հայրերը և եղբայրները պայքարի և կռվի մեջ էին, իսկ մենք փորձում էինք ինչ-որ ձևով լինենք սփոփանք և կարողանայինք սիրենք, այսինքն այո, հիմնական ռեսուրսը դա սերն է։ Եվ պատկերացրեք, այդ երկար շփումից հետո, ինչպես նաև այդ երեխաներին սփոփելուց հետո, մենք հասկացանք, որ հենց պատերազմից հետո է պետք գտնվել Արցախում, և ես միշտ ասում եմ նրա մասին, որ պետք է լինել ոչ միայն Արցախի կողքին, այլ նաև Արցախի մեջ։ Եթե մենք համարում ենք մեզ հայրենասեր, հայրենասեր լինելը դա բավականին բարդ է և ամեն մեկին հասանելի չէ։ Պատերազմից հետո սեպտեմբերի 18-ին մենք բացեցինք մեր ֆոտոստուդիան Ստեփանակերտում և պատկերացրեք ամեն անգամ, երբ որ ես ամեն ամիս գնում եմ Ստեփանակերտ և տեսնելով այնտեղի հոսքը, այնտեղի մարդկանց ապրելու ցանկությունը և խիզախությունը և մոտիվացիան և անկոտրուն հոգին, դա ինձ համար, հենց իմ տեսակի համար նույնպես փոփանք է, որ դեռ ամեն ինչ կարելի է փոխել։ Եվ պատկերացրեք, հենց առաջի մեր ընտանիքը կամ, այսպես ասեմ, այցելուները այն տղաներն էին, որ եկել էին ստուդիա և կորցրել էին իրենց ոտքերը, նրանք ոտքերով չէին։ Իսկ դրանից հետո մենք արդեն ունեցանք մեծ խմբեր, մանկական դպրոցներ և մենք այս վերջերս անցկացրեցինք մի շատ հետաքրքիր մրցույթ, ֆոտոմրցույթ արցախցի նոր սկսնակ լուսանկարիչներին և ուրեմն պատկերացրեք, հաղթողներ ունեցանք, 57 ավելի մասնակից ունեցանք և փորձեցինք նրանց ապահովել այն մոտիվացիայը, որ դեռ ամեն ինչ առջևում է և ամեն ինչ լավ է լինելու։ Իսկ մեր հաղթողը կունենա իր սեփական ցուցահանդեսը Ստեփանակերտում։ Ես շատ ուրախ եմ, որ կարողացա համագործակցել Էդուարդի հետ և ունեցա այդ պատիվը և այդ հնարավորությունը խոսել այս ամենի մասին, ամսագրում, և հենց անունը Արցախ, դա սիրո մասին է ինձ համար։ Շնորհակալ եմ և կներեք իմ հուզմունքի համար, ես իսկապես ստեղծագործ մարդ եմ և այլապես չեմ կարող, միայն զգացմունքներով եմ ապրում։ Շնորհակալություն։ Հիմա մեր ամսագրի էջերը դուք տեսնում եք էկրանին և հավանաբար արդեն հասցրեցիք ծանոթանալ բովանդակությանը ու այնտեղ ֆիքսեցիք մի հետաքրքիր ընտանեկան պատմություն լի ֆոտոշարքով, կոչումով զինվոր պատմության մասին է խոսքը։ Ուրեմն մեր ամսագրի Անդրանիկ համարի այս ամենագեղեցիկ նյութերից մեկը պատմում է արցախյան մի հրաշալի ընտանիքի մասին, որտեղ երկու աղջիկներ են մեծանում, Ալինան և Բելլան,
Աղջիկների հայրը զինվորական է, մայրիկը լրագրող, ապրիլյան քարորյայի օրերին մամուլու հեղեղվել է այս լուսանկարների շարքը, որովհետև ծովինարը աշխատանքի բերումով գնացել էր առաջնագից և շատ պատահական այնտեղ հանդիպել էր ամուսնուն, 44 օրյա պատերազմի ժամանակ նրանք նույնպես իրենց ճակատներում էին, և երբ ես զանգահարեցի ծովինարին ու ասացի, որ որպես ամսագրի հերոսներ ուզում ենք հրավիրել մեր շնորհանդեսին, ծովինարն ինձ ասեց, բայց գործս թողեմ կյամ, մենք հասկացանք իրար, և ուզում եմ ասել, որ հենց այս պահին, երբ մենք քննարկելու ենք այս գեղեցիկ նյութը, ծովինարն ու Գարիկը շարունակում են լինել ամեն մեկն իր առաջնագծում, իսկ այս գեղեցիկ ընտանիքի հետ շփման ավելի հնարավոր տարբերակ ստեղծելու համար մենք հրավիրել ենք Աբրամյանների ընտանիքի ավագ դստերը, համեցիր Ալինա, նա կխոսի այն ամենի մասին, ինչ կարդում ենք նյութում։ Բարի երեկո, հարգելի ներկաներ, մի ժամանակ մի անգամ պատահմամբ լսեցի ծնողների զրույցը, մայրս հարցնում էր, Գար, հունց ենք այսքանից հետո Շուշին յորունան, հայրս ասում էր, հաճույքով ծովա, հաճույքով, փոքր ժամանակ կարծում էի, որ հորս ամենամեծ սերը մայրս է, մի քիչ մեծացա և հասկացա, որ չէ, հորս ամենամեծ սերը իր խրամատն է, ինչքան նրան հիշում եմ զինվորական հագուստով էր, անգամ մեզ հետ անցկացրած եզակի ժամերին. Պատերազմից հետո հորս խրամատը մեր տնից շատ մոտեցավ, հիմա Ստեփանակերտն է առաջնագից, բայց ինչպես ծնողներս են ասում, սա վերջը չէ, հիմա նրանք իրենց ամենօրյա զարայությամբ ինձ ցույց են տալիս, որ ես սխալվել եմ, նրանց ամենամեծ սերը մենք ենք, ես ու քույրիկս, իսկ հանուն մեզ նրանք շատ սխրանքների են պատրաստ, և քանի դեռ կան հանուն իրենց զավակների, հայկական ապագայի գիտակցված մահվան գնացող ծնողներ, իսկ նրանք շատ են, ապակա հույս, որ լույս լինելու է, վերադարձ լինելու է, հաղթանակ լինելու է։ Սիրելի ներկաներ, եկեք մեկ անգամ ևս ողջունենք ու ցափարենք այսօրվա միջոցառում իր շքեղ երաժշտությամբ զարդարող մեր շատ սիրելի Արտյոմ Լալայանի, դեպ Արտյոմ Լալայանը շատ աշխարհի տարբեր բեմերում մեծ պատվով ներկայացնում է ջազ հայկական ակցենտով նախագիծը, և իր ջազի մեջ Արցախը շատ է, համեցեք պարոն Լալայան։ Բարի երեկո ձեզ, ես ներողություն եմ խնդրում, ես պետք է խոսեմ մի քիչ ռուսերեն, որովհետև տենց իր մոտ ավելի լավ կստացվի։ Первоочередь хочется очень поблагодарить всех вас, которые пришли на презентацию этого прекрасного журнала. Хочется поблагодарить вообще всех армян и неармян, которые живут и болеют идеей будущего Арцаха, процветания Арцаха, и каждый на своем уровне пытается что-то сделать, чтобы это воплотилось в жизнь. Друзья, я вот в мае месяце 4-5 числа был в Степанакерте, ну, там был очередной благотворительный концерт. Значит, там впервые прозвучала моя последняя, как бы, надеюсь, не самая, пьеса, которая называется «Мой Арцах». Спасибо.